Խոսքը վերաբերելու է 100 հազարավոր, միլիոնավոր մարդկանց։ Դրա հետ միասին կան մեծ ռիսկեր, որ այդ փախստականների անվան տակ Հայաստան կարող են գալ նաև մեծ թվով ադրբեջանցիներ։ Ի դեպ, պատահական չէր, որ Իրանի հետ ռազմական գործողությունների մեկնարկից մի քանի օր, 1-2 օր հետո հայտարարվեց, որ բացվում է նոր սահմանային անցակետ Ադրբեջանի եւ Իրանի միջև։ Այսինքն, բազմաթիվ ադրբեջանցիներ, խոսքը կարող է վերաբերել նաև հենց այն նույն 300,000, իսկ տվյալ դեպքում միգուցե ավելի շատ ադրբեջանցիների, նրանք, քանի որ Հայաստանի տարածք ուղիղ մտնելու հնարավորություն չունեն, նրանք մուտք գործեն հիմա Իրանի Իսլամական Հանրապետության տարածք եւ այնտեղից որպես պատերազմի հետևանքով իրանցի փախստականներ այդ մեծ հոսքի հետ միասին գան հասնեն Հայաստան